Ոստիկանները Հայաստանում կիբերանցագործության դեպք են բացահայտել։ Մասնավորապես հաղորդում է ստացվել այն մասին, որ Երևանում գործող Picone Technologies ընկերության աշխատակիցները Միացյալ Նահանգների և Կանադայի օգտատերերի շրջանում տարածում են համակարգչի անվտանգությանը վերաբերող կեղծ նախազգուշացումներ։ Դրանցում նշվում է, որ խնդիրը վերացնելու համար անհրաժեշտ է զանգահարել անվճար հեռախոսահամարով։ Զանգերին պատասխանում են ընկերության աշխատակիցները և իբր խնդիրը լուծելու համար զանգահարած յուրաքանչյուր անձից խաբեությամբ և վստահությունը չարաշահելու եղանակով հափշտակում 100-ից $2,000։ Բացի այդ, հեռախոսային խոսակցության ընթացքում ընկերության աշխատակիցները զուգահեռ պարզում են այդ անձանց սոցիալական ապահովագրության համարը և բանկային գաղտնիք պարունակող տեղեկություններ։ Հաղորդման հիման վրա նախապատրաստված նյութերով պարզվել է, որ Picone Technologies ընկերության ազգությամբ հնդիկ հիմնադիրը խաբեության վստահությունը չարաշահելու եղանակով ուրիշի առանձնապես խոշոր չափերով գույքը հափշտակելու նախնական միասնական դիտավորությամբ Երևանում վարձակալել է տարածք և կազմակերպել նշված հանցավոր գործունեությունը։ Նույն օրը հարուցվել է քրեական գործ մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ առանձնապես խոշոր չափի խարդախություն կատարելու հատկանիշներով։ Դատարանի որոշմամբ խուզարկվել է ընկերության վարձակալած տարածքը, հայտնաբերվել և արգրավել են հանցագործության գործիք հանդիսացող 14 համակարգիչներ, հափշտակված գումարների վերաբերյալ գրառումներ։ Խուզարկության պահին վարձակալած տարածքում եղել է 8 հանց, 4 հայ, 4 հնդիկ։ Ըստ նախնական տեղեկությունների, նրանք ներգրաված են եղել խարդախություններին և յուրաքանչյուրն ունեցել է որոշակի դերակատարություն։ Հանցավոր ամբողջ գործունեությունը կազմակերպել և ղեկավարել է ընկերության ազգությամբ հնդիկ տնօրենը։ Խուզարկությամբ հայտնաբերվել են նաև պոլիեթիլենային տոպրակով դեղնականաչավուն զանգված և օգտագործված երկու կաթուցիչ։ Ըստ ձեռքբերված նախնական տեղեկությունների, հանցավոր խումբն ԱՄՆ-ի շուրջ 60 քաղաքացու վստահությունը չարաշահելով և խաբեությամբ հափշտակել է առանձնապես խոշոր չափերի՝ շուրջ $15,000 Քննությունը շարունակվում է։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։